Երեխեք ջան, ողջույն բոլորին, սկսում ենք մեր նոր վլոգը։ Ես դիմահարդարվել եմ, դիմահարդարվեցի, վերջացեցի, նոր հիշեցի, որ ես ճաշ չեմ կերել, իսկ դիմահարդարումից առաջ եմ սիրում ճաշ ուտել, ատամներս նորից լվանալ, նոր միայն դիմահարդարվել։ Հիմա պիտի էսպես փորձեմ ճաշել, ատամներս լվանամ, այնպես որ մակիաժը չփչանա։ Ինչ արած, ուղղակի էսպես սենց բաներ եկել, վրաս մուզա եկել, ուզեցի աչքերս այսօր մի քիչ սենց հետաքրքիր ձևով կսեմ։ Ուզում հասկանամ հավասարեմ կսել թե չէ, բայց դարման հայլիա պետք կգնամ։ Դե երբեք իդեալական հավասար չի լինում, բայց մենց քիչ թե շատ գոնե ծիրպիմը էլի, ոբշում։ Այդպես հիմա խորեն ու Արտաշ Ջալյան գալու են, մենք միասին գնալու ենք Արգավանդ, որովհետև ինստագրամյան իմ տաղավարի համար պետք ա գնենք յոր սիրունիկ աթոր փոքրիկ, այդ հարցերով կգնանք ու կտեսնենք, թե ինչ կա, չկա ու ինչ կարելի ա բաբշե ընդեղից ձեռք բերել։ Արտաշեսին Արտաշեսյան կբերի, կթողնի Սուսիկի հետ մեր տանը, որտեղ Դավին չեք ուզում այդ հանենք տնից, ու մենք միասին կգնանք սկզբում Փետա, կգնանք Խորենի գործով շոփի հետ կապված, հետո արդեն Արգավանդ։ Ես արդեն պատրաստ եմ, Սուսիկը եկավ իր հետ բերել ա պոնչիկ, ես չեմ ուտելու պոնչիկ, Խորենը մի հատ արագ ուտում ա ու շուտ իջնում ենք, որովհետև Արտաշ Ջալյան ներքևում մեզ ասված էր, ինքը էլ չի բարձացել, տակստո դյունակցում ի դեպ, շատ սիրուն ա, բայց դիսկոմֆորտն ա, երբ որ տնից դուրս ես գալի, աչքիս էլի ակնոց վերցնեմ, թե չվերցնեմ, լավ եկեք այսօր առանց ակնոց փորձենք յոլա գնալ։ Երեխեք ջան, մենք իջնում ենք, Արտաշ Ջալյան մեզ մի քիչ երկար սպասեց, բայց հիմա մենք արագ կգնանք, այդ պահ կուխենք։ Սպասում ենք, Խորենը մտավ Փեթակ, շոփի համար մի երկու բան պիտի առնի, ինչպես ասել եմ, կարծեմ արդեն, եւ հետո կշարվենք դեպի Արգավանդ, այստեղ կանգնելու տեղ չկա նորմալ, ու Արտաշ Ջալյանին բմբլում են, այստեղից տանջիկներ, առաջ, Արտաշ Ջալյան ասում է, մեջն եմ ավտոյի մնում, երկու րոպե մարդենք սպասում, վերցնենք ու գնանք, վերջին մնացին, որտեղ այն մասերում ես իմ խառնա, էլի կանգնելու տեղ էլ կարողա չլիներ բաբշե։ Դե համար հիմա սպասում եմ տագնապահարույց վիճակում Խորենին, որ շուտ գա, քան մեզ տեղի չեմ վտարել։ Մենք փնտրտեցինք, բայց բավականաչափ շուտ գտա այն, ինչ անհրաժեշտ է իմ տաղավարի համար։ Պուֆիկ, պուֆիկ ու ենգույնը, որի ես ուզում եի, հետևում ա Խորենը նստել, որովհետև պուֆիկը ամբողջ տեղը զբաղացել, այս օդակի ավելի նպատակահարմար է Խորենը նստի, քան ես, էլի ես էլ կտեղավորվեի, այնպես չի, բայց մտածեցի ավելի ազատ, կոմֆորտնի կարելի է երթևեկ, էլ ինչու ոչ։ Հա, տանը ձեզ ցույց կտամ, բայց այսօր չէ երևի, տեսնեմ լավ երբ ցույց կտամ, չէ, այսօր կարամ ցույց տամ, որտեվ ինստայի համար մեկա վիդեո եմ նկարել, կտեսնեն, զատո ընդհանուր տաղավարի տեսքը չեք իմանա, մինչև չսարքեմ։ Մնում ա հաստի Վայլվերիսից իմ պատվիրած սեղանչիկը, որը պատվիրել եմ, որպեսզի ռասպակով կաներ անեմ, ինչ-որ բաներ, էքսպերիմենտներ և այլն, և այլն, այդ էլ հասնում ա ու պահարան եմ պատվիրել, բայց բաց ոճի մեջ, ոչ թե փակ պահարան, էլի վիդեոների համար, այնպես get ready with me, look ենք հավաքում ի տակ դալի, նմանատիպ վիդեոների համար պետք կգա, ու նոր արդեն իմ տաղավարը կարող եմ ներկայացնել հանդիսատեսի, հեռուստադիտողի, YouTube, Insta, TikTok դիտորդի Դավին։ Երեխեք ջան, մենք արդեն տանն ենք, քանի որ մեր գնումը հաջողված էր, որոշեցինք շարունակ նշել, չնայած կեսարից սպահված էր, բայց համոզեցինք, վերեցինք, հեսա բոլորով նստենք, մի հատ ուտեք խմենք, հետո սկեսուս կեսարից ճանապարհենք ու գովազդուն եմ նկարելու, պիտի գովազդ նկարենք, առաքում պիտի անեմ, բայց նոր էլի, տաքստո միջև այդ մի քիչ գոնե մի ժամ դիցքաթափվենք։ Սինյակ, սինյակ, չէ, կթափես սինյակում սոկը, ստեղ նստի խմի մեր հետ, հա՞։ Պլանավորում էի Խորենի գնաց մրգերը տեղավորել, չնայած վրայից արդեն կերել ենք, բայց ասեցի ցույց տամ, քիվի էր բերել, դեղին եւ կարմիր խնձոր, մանդարին, նարինջ, տանց, կարալոկ, նուռ, մի խոսքով բանան, ամեն ինչ բերել էր, որպեսի վիտամինավորվենք, հիմա ստելաժով, ստելաժի վրա հարկերով կդասավորեմ ըստ կարքի շարքի։ Բացի այդ, այսօր արդեն ասեցի գովազդ ունենք նկարելու, Խորենը իր դասը պարապի, նոր գովազդը կնկարենք, ուզում եմ սիրուն հավես վիդեո ստանամ ու գովազդի համար պատրաստվել եմ, այսպես ասած, հատուկ ապակեղ եմ բանսախ հանել եմ, ուղղակի իմացույց չեմ տալիս, որովհետև գովազդը շաբաթվա վերջին եմ գցելու Instagram, մինչև այդ ցանկալի չի էլի, խաղակարտերս բացեմ։ Երեխեք ջան, հասան իմ պատվերները, Խորենի մոտ էլ սկսում ա իր դասը, բաժակների տպագրություն ուներ, Խոր, քանի բաժակ տպեցի։ 7 տերմո, 2 սպիտակ։ Ոբշմ, այդ ահագին գործ ա էլի, դա արեց վերջացրեց, հիմա այս դասն էլ անի պրծի, դավը քնել ա էլի գիշերը, ես իմ քանիսին ա քնելու, բայց ինչ անեմ, ես ա գնամ արտասնեմ, մինչև դավս խելքի գա Խորենի դասը պարապի, նկարենք վիդեոն։
Ջան, այստեղ մենք նկարահանումներ ենք անում, լույսեր են վառած, դա համար ասենց տվել։ Այնքան հոգնած եմ, հենց նոր ենք բրձել, քանի որ ուտելիքի հետ էր կապված նկարահանումները, նաև կերանք։ Հոսքով, հիմա պիտի ամեն ինչ հավաքել, կարգավորել, տեղերը դնել։ Սրտիկներ, ես եկել եմ լոգասենյակ, որովհետև ավարտեցի նկարահանումները, ինչպես ասեցի, տեղավորեցի ինչ կարող էի։ Լիքը համաններ կան լվալու, բայց դրանք ավելի ուշ, առաջին բանը, որ ցանկանում էի անել, արագ մակիաժից ազատվելնա ու նաև ձեռքի հետ վլոգը ամփոփելը, որովհետև լիք գործեր ունեմ ուսախ պլանավորված ժամերով ու ցանկալիա մոնտաժը անեմ առաջինը, նոր մնացածը։ Ես ուսամ, որ այսօր գոնեմ մի քիչ կքրեմ, որովհետև չեմ հերիքում։ Չեմ հերիքում, ինչեւ սենց ասեմ, ոնց որ նախորդ օրվա հոգնածությունը չթոթափած, արթնանում եմ Արտաշեսի դասերն է, որ սկսել է 7:30-ից արթնանում եմ, այս մոտ արդեն ուժս է, որովհետև իմ հետ արթնանում է դավը, ոնց որ ինքը էներգետիկի կապ լինի իմ հետ, հենց ես վեր եմ կենում, ինքը վերակենում, ու դավն է, որ արթնանում է, չի քնում, հետևաբար երբ 7-ից արթուն եմ մնում, այն դեպքում, որ ասենք քնած եմ լինում 3:30-4:30, դե պատկերացրեք ինչ հոգնածուցիչ է, ավելի շուտ բարկում եմ, բայց չի ստացվում քնել, չգիտեմ, կարող այսօր ստացվի, տեսնենք, դա միջև եմ, որ գործեր միջև անում ես, արդեն 3:30-4-ն է լինում, երեխեքի քնելուց հետո բաներ են չէ լինում միշտ անել ինչ-որ գործեր, ոբշեմ, երեխեք ջան, եկեք ամփոփեմ բլոգը, լավ մնացեք, շնորհակալ որ դիտեցիք, ես էլ պրոցեդուրաներ անեմ ու գնամ երկրորդ սմեն աշխատելու։ Սիրում եմ բոլորիս, բաչիկներ բոլորիս, ես պաշտապակա։